ես հասկանում որ ընդդիմությունը չունի այն լծակներ ինչ որ իշխանությունն է տիրապետում ամեն դեպքում ստացվում է այնպես որ իրենց ասածն է լինում ինչպես Ռուբինյանն է ասում գալիս է օրը ընդդիմությունը գլուխ կամ հեռանում է խորհրդարանից կամ գլուխը կող վերադառնում է խորհրդարան ուրեմն թող հետո վեր ասել Ռուբինյանը Ռուբինյանը գլուխը կող հիմա գնում է քլչի հետ հանդիպման եւ քլչի ինչ ասում է ինքն էլ կատարում է Մենք երբևիցե ազգային ժողովում լինելու ժամանակ մենք գլուխներս կախ չենք եղել։ Հասարակ մի հատ բան ասեմ։ Ազգային ժողովը իր կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն իր գործունեության մեջ ունի իր գործունեության ընթացակարգերը, անհատ պատգամավորից սկսած ֆրակցիաներով եւ ընդհանուր առմամբ ազգային ժողովը վերջացրած։ Տեսեք այն միջոցառումները ընդդիմության ներկայությամբ, որը որ երկար քննարկումների, սուր հարցադրումների, էմոցիաների նույնիսկ ներկայությամբ քննարկումներ է տեղի ունենում, որպեսզի իրանք կուրորեն չընդունեն ցանկացած որոշում։ Եվ տեսեք առանց մեզ հարց ու պատասխանները կառավարությունների տևում են, չգիտեմ, մեկ-մեկ տևում են 20 րոպե, հայտարարությունների ժամը որքան կարճ են տևում, այսինքն ձևական երևույթ է այսօրվա ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը այսօրվա իշխանությունների ձեռքին։ Պարոն Օհանյան, նախ հիմա հետաքրքիրը սեպտեմբերից մեկնարկող աշնանային նստաշրջանին դուք վերադառնալու եք, թե ոչինչ որոշում ունեք այս մասով։ Ուրեմն մեր պատգամավորները, մեր նաև դիմադրության շարժման ղեկավարությունը Իշխան Սաղաթելյան եւ այսօր էլ ես հայտարարում եմ որ մենք մեր մանդատները օգտագործել ենք ուրեմն այն ձևով ինչ որ մեր գաղափարակիցները մեր համակիրները այդ մանդատը տվել են մեզ այս իշխանություններին հերացնելու մենք որքան որ հնարավորություն եղել է կարողացել ենք պայքարել դիմադրության շարժման ժամանակահատվածում մենք կարողացել ենք բարձրացնել հայի ոգին հա կիսատ նստած ծնկի իջած հատվածից հայ ժողովրդի ոգին բարձրացել է եւ այսօր մեր ժողովրդի մոտ լայն տրամադրություն կա որ կուրերեն ծնկի իջած չպետք է գնալ եւ թուրք ադրբեջանական այս խաղաղության խապկանքի մեջ մտնել պայքարի ոգին դեռևս շարունակական է եւ նաեւ ազգային ժողով մեր վերադառնալը լինելու է մեր օրակարգով այն խնդիրներով որը որ մենք գտնում ենք անհրաժեշտություն է նույն անվտանգության դա մենք կորոշենք անվտանգության խնդիրներ արտաքին հարաբերությունների խնդիրներ արցախի խնդիրներ Այն ինչ որ մեզ անհրաժեշտ է այն օրակարգը, որը որ մենք քննարկենք եւ գանք համաձայնության, այդ օրակարգով էլ մենք լինելու ենք ազգային ժողով։ Այսինքն կարող եմ մի մասով մասնակցել, մի մասով չմասնակցել, ճիշտ հասկացա։ Մեր օրակարգով։ Մի բան էլ, պարոն Օհանյան, ու սավարտեմ, Էդգար Ղազարյանը այսօր հրավիրել